Շատ լավ, ես իրականում ուղղակի փորձեցի մտահոգությունը սարտայտել։ Ես գիտեք, ընդհանրապես ելույթի մեջ չնկատեցի հայկական աշխարհի, այսինքն Սփյուռքի հետ հարաբերությունները, հատկապես արտաքին քաղաքականության և խորհրդարանական դիվանագիտության տեսակից, քանի որ դա արդեն ձևավորված ավանդույթ ունենք, որ Հայաստանից դուրս գտնվող հայկական օջախները մշտապես աջակցել են մեր խորհրդարանի աշխատանքներին արտաքին հարաբերություններում և կարողացել են ներգործության մեխանիզմներ գտնել իրենց բնակվող, իրենց երկրներում տեղական խորհրդարանական խորհրդարանի անդամների, պատգամավորների հետ աշխատանքը կազմակերպելու։ Արդյոք խորհրդարանական դիվանագիտությունից դուրս է մնալու նաև հայկական օջախների, այսինքն մեր Սփյուռքի օջախների հետ աշխատանքը, և մեկ հարց, Նավալնիին քաղբանտարկյալ համարում եք, թե ոչ։ Պարոն Ղազինյան, դուք ձեր հարցում հարցը ձևակերպում եք, արդյոք խորհրդարանական դիվանագիտությունից նաև դուրս են մնալու Սփյուռքի հետ հարաբերությունները, Սփյուռքի մեր գաղութների հետ շփումները եւ այլ, ուզում եմ հասկանամ, էլ ինչն է դուրս մնացել խորհրդարանական դիվանագիտության մեր ոլորտից, որը որ գումարվում է նաև Սփյուռքի մեր հայրենակիցների հետ շփումից։ Ոչ, բացարձակապես դա չի ենթադրում և չգիտեմ այդ հարցը ընդհանրապես որտեղից է ծնվել։ Մեկ, երկրորդը, երկրորդ հարցի վերաբերյալ առհասարակի մոտ տարակոսան կա առաջանում, այդ ինչ ֆետիշ է ձեր խմբակցության մոտ Նավալնու հետ կապված։ Պարոն Վարդևանյանը երևի 5 անգամ Նավալնու հետ կապված հարց է տվել իմ գործընկերներին, դուք ինձ Նավալնու հետ կապված հարց եք տվել։ Ես համենայն դեպս Նավալնու հետ կապված որևէ դրվակ չունեմ, որ դուք ինձ հարց տաք Նավալնու հետ կապված։ Ուզում եմ հասկանամ, ինչի եք ինձ հարց տալի Ռուսաստանի Նավալնու, ինչ որ ռուս բան, ընդդիմադիր գործչի հետ կապված, իմ վերաբերմունքը, ինչ կապ ունի իմ վերաբերմունքը դրա հետ։ Ես որևէ կերպ, ժամանակը, ընդհանրապես ինձ դա չի հետաքրքրում։ Սա է իմ պատասխանը, շնորհակալություն։